Ողջույն, հրապարակի այսօրվա զրուցակիցն է Հայաքվե վարչության անդամ Արեգ Սավգուլյանը։ Ողջույն, պարոն Սավգուլյան։ Ողջույն, Սամվել ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Սավգուլյան, Հայաքվեն մարդկանց մեջ տպավորվել է որպես քաղաքացիական նախաձեռնություն դեռ 2023 թվականից, այնուհետև բավականին հաջող դիտորդական առաքելություններ իրականացրեց Գյումրու ընտրություններում, ՏԻՄ, Էջմիածնի ընտրություններում։ Իսկ այսօր արդեն ինչը ձեզ դրդեց միավոր դառնալ, հայտ ներկայացնել։ Փաստացի մենք 2025 թվականից, ինչպես նշեցիք, հանդես են գալիս դիտորդական առաքելությամբ Հայաստանի Հանրապետությունում ունեինք, այսպես ասած, ազգային դիտորդական ամենախոշոր թիմը եւ Գյումրու ու Փարաքարի, քանի որ միևնույն ժամանակ էր ընտրությունների ժամանակ թիմ շուրջ 180 դիտորդներ մասնակցեցին։ Նշեմ նաև, որ ժամանակի իմաստով մեր թիմը բավականին մոբիլ էր եւ նույնիսկ կարողացանք կենտրոնական ընտրական հանձնաժողովից առաջ ընդհանուր տվյալներ հրապարակել, դե որոշակի անճշտություններ բնականաբար չհաշված։ Բայց ժամանակի դեպքերի իրադարձությունների զարգացումը ընթացավ այն ուղիով, որ այս տարի ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ընտրական օրենսգրքում կատարեց շուտապույտ փոփոխություններ, որը որոշակի սահմանափակումներ մտցրեց դիտորդական առաքելությունների համար։ Խնդիրը միայն ուղղված չի կոնկրետ մեր կազմակերպության նկատմամբ, բայց փաստացի, քանի որ դաշտում որպես դիտորդական կազմակերպություն ամենամեծ սուբյեկտը մենք ենք հանդիսանում, բնականաբար առաջնայինորեն մենք դա ընդունեցինք մեր հասցեին։ Ինչ քայլեր ձեռնարկեցի։ Նախկինում կար 3 սահմանափակում, շատ չծավալվեմ այս ուղղությամբ, նրանք այդ սահմանափակումները ավելացրեցին եւ փաստացի ստացվում է, որ մի կետ են ընդունել չարաբաստիկ, ըստ որի եթե դիտորդական կազմակերպության որևէ անդամ բուն ընտրաշրջանից առաջ զբաղվել է քարոզչությամբ կամ հակաքարոզչությամբ, որևէ քաղաքական ուժի կամ անհատի օգտի, ապա այդ դիտորդը կամ հնարավոր է նաև այդ դիտորդական կազմակերպությունը չգրանցվի կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Իդեպ մենք նման նախադեպ ունեցանք վաղաշաբաթի ընտրություններից առաջ ուղիղ 1 օր չէ նույնիսկ գիշերով առավոտյան 8-ին ընտրությունները 7-ին դեռ պետքա սկսվեին, դե ժամը 12-ին հրավիրեցին կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ քննարկվում էր Հայաքվե ազգային քաղաքացիական կազմակերպության մասնակցության հարցը վարշապատում։ Եվ պատճառաբանությունն այն էր, որ դուք ունեք հանրային դեմքեր, որոնք ունեն քաղաքական խոսույթ։ Եվ բուն ընտրական շրջանում քաղաքական հայտարարություններ են արել, եւ այդ պատճառով մենք պետքա կասեցնենք ձեր գործունեությունը։ Մի քանի ժամ տևեց այդ նիստը, ի վերջո որոշակի կոմպրոմիսի եկանք, կամ այսպես ասած ջենտլմենյան պայմանավորվածության, որ մենք այդ ժամանակահատվածում ինչ որ քաղաքական հայտարարություններ չենք անելու, բայց մենք չէինք էլ պատրաստվում, եւ մեր թիմը մասնակցեց վարշապատի ընտրություններին։ Պարոն Սավգուլյան, ես այս հարցին դիտորդական առաքելության մասով ավելի ուշ պատրաստվում էի անդրադառնալ, բայց քանի որ հիմա խոսեցինք, հիմա խոսենք ու վերադառնանք մեր առաջին հարցին։ Այ մարդկանց հետաքրքիր է, թե ինչ է լինելու Հայաքվե դիտորդական առաքելության հետ, երբ մտակ ընտրապայքարի մեջ, արդյոք շարունակելու եք, ինչ կարգավորումներ կան այս մասով։ Նայեք, դիտորդական առաքելության մասով նշեմ, փաստորեն մոտ 2 շաբաթ, մոտ 10 օր առաջ գիտեք, որ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման նախաձեռնությամբ հիմնվեց Հայկական քվե քաղաքական կազմակերպությունը եւ Հայաքվեն հայտ ներկայացրեց մասնակցելու գալիք համապետական ընտրություններին։ Բնականաբար այդ հարթակում գործելով Հայաքվեի դրոշի տակ չի կարող գործել դիտորդական առաքելություն։ Բայց մենք ունենք բավականին մեծ դիտորդների բանակ, որոնց հետ ինտենսիվ աշխատանք ենք արել եւ նաեւ ինքս համակարգել եմ այդ աշխատանքները մեր գործընկերների հետ միասին եւ այդ դիտորդներին մենք առաջարկ ենք անելու գործընկեր կազմակերպությունների շրջանակներում աշխատելու։ Այսինքն այդ դիտորդները կոպիտ ասած հոդս չեն ցնդելու։ Բայց հաշվի առնելով նույն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, այսինքն նաև ազգային ժողովի կողմից ընդունված սահմանափակումները
դա լրացուցիչ լծակ է տալիս գործող իշխանություններին սահմանափակելու ցանկացած դիտորդական առաքելության գործունեություն։ Այսինքն իրենք մշակել են այնպիսի գործիքակազմ, որը իրենց հնարավորություն է տալիս ըստ կմահաճույքի, ելնելով իրենց կամայական ցանկություններից կամ հայեցողությունից տվյալ կազմակերպությանը կամ ընդունել կամ չընդունել։ Համենայն դեպս այդ դիտորդների ասեմ նաև մի հատվածը, ինչպես ցույց տվեցին մեր հարցումները, որտեղ դիտորդների շրջանակներում հարցում ենք արել եւ նաև խորհուրդ ենք տվել իրենց ինչու՞ չէ մասնակցել կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից իրականացվող հանձնաժողովի անդամների դասընթացներին։ Մոտավորապես մի 20-30% արդեն հայտ են ներկայացրել, մի 10-15% էլ իրենք նաև արդեն ստացել էին այդ, այսպես ասած, լիցենզիաները։ Եվ բնականաբար իրենք կարող են նաև որպես հանձնաժողովի անդամ մասնակցել։ Նրանց մի հատվածն էլ կարող է ցանկություն հայտնի որպես վստահված անձ մասնակցել գալիք համապետական ընտրությունների։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ ամեն դեպքում այդ դիտորդների բանակը մասնակցություն ունենալու է, գուցե այլ դիտորդական առաքելության անվան ներքո։ Միանշանակ ունենալու է եւ դաշտում են կազմակերպությունները, որոնք ունեն դրական պատմություն եւ չեզոք են եւ մենք նաեւ հնարավոր է նրանց հետ համագործակցենք այդ շրջանակներում, ուղղակի առաջարկենք, որ կա դիտորդական բազա, իրենք փորձեն այդ դիտորդներին ներգրավել, որպեսզի նաև, այսինքն մենք նեղ կազմակերպական շահով չենք առաջնորդվում, մեզ նույնպես բնականաբար ձեռնտու է, որպեսզի այս ընտրությունները անցնեն նորմալ բնականon պայմաններում։ Եվ այն բոլոր ականները եւ որոգայթները, որոնք իշխանությունները լարում են եւ նախապատրաստում են գալիք համապետականին, հնարավորինս մենք կարողանանք վնասազերծել։ Իսկ դա հնարավոր է պրոֆեսիոնալ թիմի ներգրավման պարագայում միայն։ Պարոն Սարգսյան, արդյոք կան հարցումներ, որոնց հիման վրա, որոնց վրա հիմնվելով հայտ ներկայացրեցիք ու վստահություն են տալիս ձեզ, որ անցողիկ շեմը հաղթահարելու եք։ Նայեք, Հայաքվե ազգային քաղաքացիական կազմակերպությունը դաշտում չի ընկալվել որպես քաղաքական կազմակերպություն։ Մենք այդ հարցումներով, մեր ներքին հարցումներով եւ նաեւ պատվիրված հարցումների շրջանակներում մեր կազմակերպությունը բնականաբար հարցումներ արել ենք։ Ի սկզբանե ընկալվել է որպես իրավապաշտպան ավելի շատ կազմակերպություն, դիտորդական կազմակերպություն, քան քաղաքական։ Այո, մեր ներկայացուցիչներից շատերը նույն բանը համակարգող Ավետիք Չալաբյանը, Հրայր Կամենդացյանը, Մենուա Սողոմոնյանը, Ատոմ Մխիթարյանը, մնացած գործընկերները նաև հանդես են եկել քաղաքական, նաև հանդես են եկել փորձագիտական խոսույթով, բայց նրանք եղել են հանրային գործիչներ, նրանք չեն եղել դասական իմաստով քաղաքական կուսակցական գործիչներ։ Հետևաբար մեր հարցումները այդ փուլում չէին կարող տալ մեզ այն կոնկրետ տոկոսը կամ ցուցանիշը, որի համաձայն որ այո մենք կհաղթարենք X կամ Y%, բայց արդեն գալիք ամսում, քանի որ մենք հայտ ենք ներկայացրել, եւ հիմա տեղի ունենում հետաքրքիր տրանսֆորմացիա հանրային քաղաքական, այսինքն մենք հանրային դաշտից որպես ազգային քաղաքացիական միավորում տեղափոխվում ենք քաղաքական դաշտ։ Այս տրանսֆորմացիոն փուլը նախընտրական շրջանի համար բավականին քիչ է, որովհետև ընդամենը մի քանի ամիս է մնացել ընտրություններին, բայց մեկ ամիս հետո հարցումներ ենք անելու եւ ես համոզված եմ, որ այդ հարցումները լինելու են դրական։ Նամանավանդ մենք հիմա նաեւ այդ հարցին կանդրադառնանք, Հայաքվեն իր քաղաքական հայտը ձևակերպելու ժամանակ ասել է, որ գնալու է դաշինքային տրամաբանության ճանապարհով։ Պարոն Սարգսյան, ինչպես եք վերաբերում ուժերին, որոնք անցողիկ շեմը հաղթահարելու խնդիր ունեն, նկատում ռեսուրսի առումով, բայց այնուամենայնիվ մտնում են ընտրապայքարի մեջ։ Ինչի՞ եմ այս հարցը տալիս, որովհետև հետաքրքիր է, թե Հայաքվեի քաղաքականությունը այս մասով ինչպիսին է։ Այ օրինակ հնարավոր է տեսնենք անհատներ, որոնք լուրջ պոտենցիալ ունեն, բայց ինչ որ ուժից են, որը այդ հաղթահարելի շեմի խնդիր ունի։ Այսինքն ձեր քաղաքականությունը այդ մասով, այդ ինտեգրացիոն։ Անհատների նկատի ունեք սուբյեկտներ իրար։ Օրինակ Պողոս Պողոսյանը, ով լսարան ունի, որոշակի հեղինակություն ունի, բայց հարում է մի ուժի, որը անցողիկ շեմը հաղթահարելու խնդիր ունի։ Կարող եք Հայաքվեում տեսնել նման մարդկանց։ Հա, հասկացա։ Բնականաբար, եթե այդ անձը կամ անհատը կիսում է մեր սկզբունքներն ու գաղափարները, մեր մոտեցումները
Իսկ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորումը ինքը ազգային առաքելությամբ կազմակերպություն է։ Դա այն շարքից չի, որ բոլոր կուսակցությունները հանուն ազգի, հանուն պետականության համար են գործում։ Մերը փոքր ինչ ես ուզում եմ նաև մեր լսարանը ճիշտ հասկանա, ինքը քաղաքացիական որպես նախաձեռնություն հասարակական կազմակերպության եւ կուսակցական կազմակերպությունների արանքում է գտնվում, ինչ որտեղ ինքը եւ վերկուսակցական է, վեր հասարակական, որովհետեւ իր մեջ ներառում է նաեւ մի քանի քաղաքացիական նախաձեռնություններ։ Բնականաբար մենք պատրաստ ենք ընդունել այն անհատներին, որոնք երկրի համար շատ կարևորագույն եւ ճակատագրական շրջանում պատրաստ են մտնել ներքին դաշտում մարտի այս ընտրությունների ընթացքում եւ կարողանան բոլոր ուժերով նպաստել, որպեսզի քաղաքական էլիտան Հայաստանի Հանրապետությունում արմատապես փոխվի։ Մի քանի օր առաջ դուք արդեն ասացիք, որ ձեր ուժը հայտարարեց, որ չի պատրաստվում միանալ նախկին ղեկավարների ղեկավարած կամ իրենց հետ աֆիլիացվող ուժերի նախընտրական շրջանում։ Այս մասով գուցե այսօր ինչ որ փակագծեր դուք բացեք, ինչ որ բանակցություններ են ընթանում այլ ուժերի հետ, ինչ փուլում եք այդ դաշինքային տրամաբանությունը։ Մենք բանակցություններ վարել ենք մի քանի ամիս տարբեր դաշտում գործող ուժերի հետ։ Բնականաբար այդ ուժերի մեջ չեն եղել քաղաքացիական պայմանագիր կուսակցության կողմից պիտակավորված հին ուժերը։ Ես այնքան էլ համաձայն չեմ այդ ձևակերպման հետ, որովհետև այդ հին ու նորային աստիճանի է խառնվել, որ մենք նաև մոռանում ենք մարդու անհատական հանգամանքը։ Եվ շատ դեպքերում այդ պրոֆեսիոնալիզմը հետին պլան է մղվում եւ մարդկանց ուղակի պիտակավորում է։ Իսկ ինչ վերաբերում է նոր ուժերին, ասեմ կոնկրետ, որ առիթից օգտվեմ հենց այսօր մենք միասնության թևերի գրասենյակում ստորագրեցինք համագործակցության հուշագիր, որպեսզի հագալիք համապետական ընտրություններում մասնակցենք միասնական ճակատով։ Մինչ այդ նաև միասնության թևերը ստորագրել էր համագործակցության նման հուշագիր Շանթի հետ եւ այդ համագործակցության դռները բաց են նաև առողջ ուժերի եւ անհատների համար։ Մենք կարծում ենք, որ առանձին քաղաքական ուժեր, որոնք հանդես են գալիս եռաչափ սկզբունքով, իսկ որն է եռաչափը, անհատ, կնիկ եւ կանոնադրություն։ Մեր քաղաքական դաշտում կան բազմաթիվ ուժեր, որոնք գործում են այդ սկզբունքով։ Մի անհատ է երևում, մի լիդերը, ինքը ունի կնիկ եւ կանոնադրություն։ Եվ այս առումով, եթե այն բախտախնդիր քաղաքական ուժերը փորձում են մտնել դաշտ եւ մտածելով, որ իրենք ունեն այդ շանսերը, իրենք այո ուղղակի գնալու են փոշիացման ճանապարհով։ Եվ պատահական չի, այս օրակարգն էլ է վիճարկվում, ասում են, որ գիտեք, ինչ սա իշխանությունների կողմից ներդրված օրակարգ է, այդ փոշիացումը եւ այլն, բայց եկեք մենք փաստերի վրա հիմնվենք նախորդ համապետական ընտրություններին նույն կարծեմ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մոտ 50,000 ձայներ հավաքել, օրինակ Էդմոն Մարոկյանի Լուսավոր Հայաստանը 15,000 ձայներ հավաքել, 51-65-ը, որը բավականին ինքը ազգային երանգ ունեցող կազմակերպություն էր եւ կարճ ժամանակահատվածում բավականին մեծ հեղինակություն եւ դա շատ բարդ է էլի այդ կարճ ժամանակահատվածում քաղաքական դաշտում քո ուրույն տեղը գրավես, բայց իրենք էլ կարծեմ 15,000-ի մոտ ձայն էին։ Եթե փաստացի նայում ենք այդ երիտասարդ ուժերից մի քանիսը իրար հետ համախմբվեին, սիներգետիկ էֆեկտի արդյունքում, չէ՞ որ ռեսուրսների համադրմամբ նոր ռեսուրսներ են ստեղծվում քաղաքական, ես վստահ եմ, որ այդ նոր ուժերից կներգրավեին ազգային ժողովում եւ այս պատկերը, որը մենք անընդհատ ունենք, հնի նորի, սևի սպիտակի, միմյանց հասցեին մեղադրանքներ հնչելու, այս ազգային ժողովում ծեծկրտուկի դա չի լինելու, ինձ թվում է որակապես ուրիշ ազգային ժողով կունենանք։ Այս պահին փաստորեն արդեն հայտնի է միասնության թևերի հետ համագործակցության մասին, սակայն քննարկումները շարունակվում են այլ ուժերի հետ, ճիշտ հասկացա։ Նայեք, քննարկումների
չասեմ շարունակվում են քննարկումների համար, այո, կա բաց դաշտ, այսօր միասնության թևերի նաև ղեկավարը Արման Թաթոյանը մեզ փոխանցեց, որ կան երիտասարդական նախաձեռնություններ քաղաքացիական, որոնք նույնպես հայտ են ներկայացրել միանալու մեր ընդհանուր դաշինքին։ Անունները չնշեց իհարկե, թող 1 կամ 2 օրվա խնդիրը ինքը կնշի, բայց խնդիրն այն է, որ մենք իրոք բաց ենք եւ սա բավականին լավ հիմք կարող է հանդիսանալ, քաղաքական լավ պլատֆորմ կարող է հանդիսանալ երիտասարդ ուժերի համախմբման, ծաղկման, զարգացման եւ իրապես ոչ միայն այդ անցողիկ շեմը հաղթահարելու, այլ ավելի լուրջ քաղաքական հայտ ձևակերպելու, ընդհանուր իշխանությունը վերցնելու։ Այ խոսում ենք ամենակննարկվող թեմաներից այս օրերին, պարոն Սաբուլյան, չխոսել չենք կարող կենսաթոշակների բարձրացման մասին։ Կենսաթոշակների բարձրացման հետ կապված ձեր ուժը արդեն ամիսներ շարունակ արշավել սկսել, բարձրաձայնում էր թեման, բայց համառորեն իշխանությունների կողմից մերժվում էր, հերկվում էր հնարավորությունը կենսաթոշակները բարձրացնելու, բայց մի քանի օր առաջ հայտարարվեց Նիկոլ Փաշինյանի շուրթերից, որ մինչև 10,000 դրամ թոշակները բարձրանում են։ Ձեր թիմից որոշ անդամներ ասում են, որ ձեզնից է վերցված այդ փոփոխության հետ կապված որոշումը, բայց սխալ է արվում։ Այ ինչն է սխալ արվում։ Արդյոք միայն այդ թվաբանությունն է, որ դուք ասում եք մինչև 50% թե 50% կբարձրացնեք, ինչը այն չեն անում, ու ի վերջո սա ընտրակաշառք է, թե ոչ այս շրջանում։ Մենք կառավարության շենքի դիմաց ունեցանք մամլո ասուլիս, մանրակրկիտ մեր ընկերները ներկայացրեցին մեր կատարված աշխատանքը, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը շտապեց ՀՄԿ-ին հյուր, որպեսզի ներկայացնի բնականաբար իշխանությունների մոտեցումն ու վարկածը։ Նայեք, մենք մոտավորապես 1 տարի մեր սոցիալ-տնտեսական հանձնաժողովը, որը գլխավորում է պարոն Հրայր Կամենդացյանը, ծրագիր ենք մշակել, ծրագրի հիմնական մեխը դա սոցիալական արդարությունն էր։ Ծրագրի բնականաբար մշակմանը մասնակցել են նաև մեր գործընկերները Ավետիք Չարաբյանի գլխավորությամբ եւ սրա նպատակը որն էր, նպատակն այն էր, որ մենք նախնական կարիքների գնահատում էինք արել եւ հասկացել ենք, որ մենք ունենք 502,000-անոց հսկայական խոցելի զանգված, դա կենսաթոշակառուների, նաև նպաստառուների, նաև հաշմանդամություն ունեցողների բանակն է, այսպես ասած, ընդհանուր, որը ամենաթիրախայինն է։ Եվ հետեւաբար մենք անընդհատ լսում ենք այդ ազգային վիճակագրական ծառայության այդ կոմիտեի հրապարակած տվյալները, որ Հայաստանում տնտեսական աճ է եւ այլն, բիզնեսներն են նոր բացում, բայց իրապես հասարակության կյանքում մեր շրջապատում ոչինչ չի փոխվում։ Այսինքն այն սոցիալական ծանր կարծրացած վիճակը, որը հստակորեն նույն պաշտոնական տվյալներով ներկայացվում է, որ 21.7% աղքատություն կա, դա պատկերացրեք մոտարապես պաշտոնականով մոտ 3 միլիոն բնակչության մեջ 700,000 մարդ աղքատ է։ Այսինքն ամեն երրորդը, ամեն չորրորդ մարդ աղքատ է մեր շրջապատում։ Եվ այս առումով կառավարությունը ոչ մի ռեալ քայլ չի արել։ Երեք փորձում էր Արսեն Թորոսյանը արդարանալ, որ այո, կառավարությունը ընդունել է նման ծրագիր, որ 50%-ով պետք է 2021-ին է ընդունել, որ 50%-ով պետք է մինչև 5 տարվա ընթացքում կրճատի աղքատությունը, բայց դա չի ստացվել եւ բերում էր որոշակի հիմնավորումներ, որ պետական պարտքի սպասարկումներ, կարծեմ այդ, զենք ենք ձեռք բերել եւ այլն, այդ հիմնավորումները, բայց դա ուղղակի ծիծաղելի է, որովհետեւ հիմա իրանք ընկել են հիմնավորումների հետևից։ Եվ փաստացի բյուջեն դուք գիտեք, որ օրենք է։ Հիմա արդեն հունվար-փետրվար ամիսներից սկսած 2027 թվականի բյուջեի ուղղությամբ աշխատանքներ են տանում, հա։ Արդեն մոտարապես գալիս է ապրիլ-մայիս ամսին նախնական բյուջեի նախագիծ են կազմում։ Հետո այդ բյուջեն արդեն միսու արյուն է ստանում դեպի սեպտեմբեր։
նոյեմբերին թե դեկտեմբերին էլ ընդունվում է Այստեղ օրենքը։ ներողություն պարոն Սարգսյան, ես հենց դրա հետ կապված հարցեցի, արդյոք ընտրակաշարքա թե չէ սա ի վերջո, որովհետև դեկտեմբերին բյուջեն քննարկվել չէ։ Ընտրակաշարք է։ Ինչու է ընտրակաշարք։ Եվ ոչ միայն դա, մնացած սոցիալական քայլերը, որ այսօր իշխանությունների կողմից իրականացվում են, այո, դա ընտրակաշարքի դասական մոդել է։ Երեք նույն այդ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը ասում է կան երկրներ, որոնք ուղղակի միանավակ գումար են տվել ժողովրդին։ Ինչա նշանակում։ Ասում այդ դեպքում կարող են ասել ինչ որտեղ հաջորդ քայլեր ընտրակաշարք։ Այո, շատ հնարավոր է որ իրանք, քանի որ պարգևավճարներ են տալիս միլիարդավոր նախարարներին, հա, միլիարդավոր չէ, միլիոնավոր, նույն ամանորին 3 միլիարդ, 8 տարվա մեջ 1 միլիարդ 200 միլիոն դոլար, իրանք կարող են նույն տրամաբանությամբ մտածել ինչու՞ չէ։ Յուրաքանչյուր քաղաքացուն ընտրությունից 2-3 ամիս առաջ կարող ենք պարգևատրել։ Միլիոններից, միլիարդներից խոսեցինք։ Ես փորձեցի հաշվարկ անել այս թոշակառուների հետ ավելացող մինչև 10,000-ի հետ կապված։ Հայտարարակ մեծ թվեր էին, ես խճճվեցի այդ թվերի մեջ։ Ի վերջո, բայց եթե իսու ստանա այս փոփոխությունը, մեր հաշվարկներով միգուցե կարող է իշխանությունը ասի դա ոչ պրոֆեսիոնալ է, բայց այն փաստաթղթերը, որոնք եղել են մեր տրամադրության, մեր փորձագետների ներքո, հայաքվեն տարել է կենսաթոշակների 50% բարձրացման, այսպես ասած, սոցիալական քաղաքականության գիծը, որը ենթադրում է 175 միլիարդ դրամ։ Իրանց այս փոփոխությունների արդյունքում ընդհանուր գումարը կազմում է, սկզբից ասում էին 60, բայց 3 ճշտեցին 80 միլիարդ դրամ։ Այսինքն սա նույնպես, այսպես ասած, խապս է եւ միջինացված, եթե մենք առաջարկում ենք 50%, սա մոտավորապես միջինացված 20% է ենթադրում, էլի, ընդհանուր թոշակների, կենսաթոշակների բարձրացումը։ Բայց խնդիրն այն չի, որ հիմա բանը իրենք փաստորեն 20% բարձրացեցին։ Խնդիրն այն է ավելի շատ, այո, ինչու հիմա են դա անում։ Ինչու են պարտադիր առողջապահության ապահովագրման պարտադիր համակարգը հիմա ներդնում։ Ինչա երեք բանը Երևանի քաղաքապետ Ավինյանը հայտարարում, որ վերջապես մենք բարձրացնում ենք մանկապարտեզի դայակների եւ տնօրենների աշխատավարձները։ Այսինքն նման սոցիալական բում առաջացնող պոպուլիստական հայտարարությունները, բացի պոպուլիստական լինելուց, դրա տակը կա կոնկրետ գումարային շերտ, այսինքն դու կոնկրետ ընտրություններից առաջ հստակ ընտրազանգվածին, եւ դա 18-ից վերև է այդ ընտրազանգվածը, ինչ է անում, օրինական կաշառք եք առաջարկում, որ տեսեք երկրում ամեն ինչ լավ է լինելու, ոնց որ բան են հայտնի խոսքը, հա, ասեք հորս արև, բանը լավ է լինելու, քեֆ ենք անելու եւ այլն։ Այս նույն տրամաբանությամբ, խրախճանքային տրամաբանությամբ ուզում են հիպնոզացնեն Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, ուզում են թմրեցնեն բանականությունը եւ այդ առումով մարդկանց ուղղորդեն ընտրություններ, որպեսզի իրանք ընտրեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ ապրեն չաղ, ուրախ, բախտավոր։ Այսինքն իրանց այդ տրամաբանությունը նյութապես շահագրգռելու շատ ակնհայտ է եւ մենք կարող ենք սպասել նոր անակնկալների։ Այդ տեսեք խոսում ենք այս օրերին շատ քննարկվող թեմաներից, պարոն Սարգսյան, այդ թեմաներից մեկը այս հակաեկեղեցական արշավն է, որ ծավալվում է արդեն ամիսներ շարունակ։ Դուք որպես նկատեմ հայաքվեն եկեղեցու պաշտպանության դիրքերից խոսող, հանդես եկող դիրքերում նաև կանգնած ակտիվ ֆիզիկապես ձեր մասնակցությունը ունենում եք, տեսնում ենք հավաքներին, մայրաթոռում տարբեր տագնապալի հավաքներին, որ հավատացյալները հավաքվում են։ Ինչ եք կարծում։ Այն տեսեք այս օրերին գրեթե ամենօրյա կտրվածքով մենք ականատես ենք լինում մի նոր աննախադեպ ինչ որ ճնշման տեսարանի ճնշման, այ վերջերս ամենաժողովրդավար ճակերտների մեջ երկրի ԱԺ փոխնախագահը անձամբ գնացել էր իրենց սրիտակով չանցնող եկեղեցականի հետ ճակերտավոր բազար անելու։ Այդ դուք որպես այդ պաշտպանության դիրքերում կանգնած ուժ համարում եք արդյոք, որ եկեղեցին պիտի իր խոսքը ասի, ավելի հստակ դիրքորոշում հայտնի այս ընտրությունների հետ կապված։ Ինչի՞ եմ այս հարցը տալիս, որովհետև բոլորս էլ հասկանում ենք, չէ, որ
Աստված մի արածե վերընտրվելուց հետո ճնշումները ավելի են սաստկանալու եկեղեցու, թե վեհապարի հանդեպ անձամբ։ Ինչ է կարծում։ Եկեղեցու դեմ պայքարը ի սկզբանե նշեմ, որ դա օտար երկրի ուժերի կողմից թելադրված քաղաքականություն է եւ կազմում է Հայաստանի Հանրապետության ապագա վիլայեթացման ծրագրի կարևորագույն կոմպոնենտներից մեկը։ Ինչու՞։ Որովհետեւ բազմիցս նույն ադրբեջանական այդ հոգևոր առաջնորդ Ալաշոքյուր Փաշազադեն տարբեր հանդիպումներում, կոնֆերանսներում հայտարարել է, որ հայ առաքելական եկեղեցին դա տարածաշրջանում Կովկասում հանդիսանում է ազգային, նացիոնալիստական, ռևանշիստական ուժ։ Այսինքն սրա մասին նրանք նաև բացահայտ են խոսում։ Մեկ Կանք մեր իրականություն, որտեղ գիտեք նույն եկեղեցու, կաթողիկոսի, սրբազանների նկատմամբ այս ծավալվող հսկայական բռնաճնշումները ուր են տանում եւ որտեղից են գալիս։ Հետաքրքիր է, որ մարդկանց հիշողությունը բավականին կարճ է եւ չեն հիշում, որ 2018 թվականին նույն վեհապար Գարեգին Բ-ի նկատմամբ սկսվեց նոր Հայաստան, նոր հայրապետ շարժում, հա Տերկոլյունի եւ այնտեղ մի քանի արկածախնդերի միջոցով եւ ընդհանուր եկեղեցու առաջնորդուն քաշքշեցին ամբողջ աշխարհի աչքի առաջ։ Հետևանքում, այո։ Այո, եւ հետևանքում։ Եվ դրանից հետո որոշակի դադար վերցրեց իշխանությունները, բայց գնում էր այսպես ասած սառը պատերազմի կոնտեքստում։ Արդեն անցած տարի դա դարձավ բացահայտ պայքար եկեղեցու դեմ։ Որն է նպատակ։ Նպատակն է, որ ջարդեն ազգային եկեղեցին, որը մեր ազգային հիշողության հիմնական գրադարանն է, որը մեր ազգային ինքնության հենասյունն է։ Եվ փաստացի եկեղեցին Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ գիտեք ինչ բանակը եկեղեցին եւ բանակը մեր գործընկերների հարցումներով ցույց էին տալի, որ ամենաբարձր վարկանիշ ունեցող անկախ այն նրանից, որ 44 օրյա պատերազմի ժամանակ բանակը պարտություն էր կրել, ամենաբարձր վարկանիշ ունեցող կառույցներ են, ավելի բարձր, քան մնացած օրինակի համար պետական կառույցները, ավելի բարձր, քան Նիկոլ Փաշինյանը։ Եվ խնդիր դրվեցին, որպեսզի կարողանան այս երկու կարևորագույն օղակներին արժեն զրկեն։ Դե այնտեղ Սուրեն Պապիկյանին հարյուրապետ ուղարկեցին պաշտպանության նախարար, որը ռազմական գործից պատմության ուսուցիչ է եղել։ Այո, պատմության ուսուցիչ է եղել, ված չի որ ինքը պատմության ուսուցիչ է եղել, բայց պատմության ուսուցիչը եւ ռազմական գործիչը ինչքան էլ ասեն, որ գիտեք ինչ, ռազմական գործը դա գլխավոր շտաբի պետի գործն է, իսկ պաշտպանության նախարարը դա ավելի շատ քաղաքացիական կամ քաղաքական պաշտոն է այս առումով, բայց դա առնչվում է ռազմական գործին։ Եվ ինչ ստացվեց։ Ամբողջ իրանց սենց ասած ճակերտյալ էլիտայով քաղաքական ներխուժեցին եկեղեցու դաշտին։ Եվ այնուամենայնիվ, պարոն Սավգուլյան, այս օրերին հայ առաքելական Սուրբ եկեղեցին պիտի տուրք տա այս ճնշումներին, մեդիա պատերազմին ու լռի, թե ավելի ակտիվ լինի, ավելի հստակ դիրքորոշում հայտնի այս նախընտրական շրջանում։ Իմ մոտ որպես քաղաքացի, ասեմ, եւ շատերը քաղաքացիներից սպասում են, որ օրինակ վեհապարը պետք է ավելի կտրուկ եւ պետք է ավելի անզիջում դիրք գրավի, մեկ-մեկ մոռանում ենք, որ նա հայ առաքելական եկեղեցու գլուխն է, մտածում ենք, որ ինքը քաղաքական գործիչ է, հա, եւ բանը, համազգային լիդեր է եւ ինքը այդ process-ը պետք է առաջնորդի։ Եվ ես նույնպես տրվում եմ այդ գայթակղությանը, որ այո, իմ պատկերացածով պետք է կաթողիկոս այդպես լինի։ Բայց բնականաբար իրենց ունեցած տեղեկատվությունը եւ քայլերը, որոնք անում են, ավելի իմաստավորված են եւ բնականաբար իրանք ավելի հստակ են պատկերացնում, թե որն է ճիշտ քայլը։ Եվ այս դեռ սառը պատերազմում, այո, վեհապարը չգնաց է կտրուկ քայլերի, ընդհանուր հայտարարել էր, որ այո, ես պատրաստ եմ ձերբակալվել, պատրաստ եմ անգամ նահատակվել բանտում, բայց չծառայել չարի օրակարգին եւ գիտեք, երբ որ վեհապարը առաջի անգամ մասնակցեց հարցաքննությունից հետո, ինչպես հաղորդեց Արա Զոհրաբյանը փաստաբան, նա օրհնել է քննիչին եւ նրա ընտանիքին։ Այսինքն վեհապարը շարքային քաղաքացի չի, նա ունի առաքելություն եւ կարծում եմ պատմությունը հետագայում բոլորին կդատի եւ իրերն ու դեպքերը ճիշտ կդասավորի։
Եվ այն ակնկալիքը, որ մենք ունենք մեր վեհապարից, կարող է ավելի շատ էմոցիաների վրա է հիմնված, քան թե ռացիոնալ տրամաբանության եւ մտածողության։ Տեսեք, խոսեցինք ճնշումներից։ Այս կոնտեքստում ինչ եք կարծում իրավապահ դատական համակարգի ներգրավվածությունը ինչ որ ազդեցություն կունենան այս process-ներում ու ինչ շապ է կունենան։ Տեսեք, կալանքներ, չգիտեմ, տարբեր տեսակի ճնշումներ։ Հնչական կոմիտեի քննիչների ֆանտազիան գերազանցում է բոլոր սահմանները, բայց ես չեմ ուզում քննադատել հիմա կոնկրետ ինչ որ քննիչներին, այլ խնդիրն այն է, որ կոնկրետ իշխանությունը մաքսիմում կերպով պիտի օգտագործի իր բոլոր ռեսուրսները, որպեսզի կարողանա այս ընտրություններում հաղթի։ Եթե որևէ քաղաքական ուժի համար, բացի ազգային օրակարգից, նաև, չգիտեմ, թանուր ասեմ, ազգային ժողովում ընդգրկվելու խնդիրը կամ քաղաքական խնդիր լուծելու օրակարգով են գալիս, կոնկրետ իրենց համար գոյապարքարի հարց, որովհետև իրենք հստակ գիտեն, որ իրականում ինչ են արել իրանք այս 2-8 տարվա ընթացքում։ Սկսած 2020 թվականի կապիտուլյացիոն պայմանագրի ստորագրելուց, մեզ համար անհայտ այն ճանապարհային քարտեզը, որը մշակել է ադրբեջանա-թուրքական կողմը, որը վերաբերում է մեր Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխություններին, եկեղեցու դեմ պայքարին, մեր ասելով Թրամփի ուղի, նրանց ասելով Զանգեզուրի միջանցքի տրամադրման եւ այդ ամբողջական փաթեթին, փաստացի իրեն գիտեն, որ դրա համար ենթարկելու են իրավական պատասխանատվության։ Ես շատ մեղմ եմ դա ձևակերպում եւ կանգնելու են դատարանի առաջ, որովհետեւ իրենց գործունեությունը, իրենց քայլերը չի բխում մեր ազգային շահերից, ընդհանուր ավելին ասեմ։ Իրենք ընդունել են արտաքին քաղաքականության մասով մի հատ թեզ, չարաբաստիկ, որը բառացի ասում է հետեւյալը. վերաբերում է Հայաստանի Հանրապետության անկախությանը, քչերից կախվածությունը փոխարինել շատերից կախվածությամբ։ Եվ իրաց տրամաբանությամբ, քանի որ անկախությունը դա բացարձակ արժեք չի, քանի որ աշխարհում չկա այդպիսի երկիր, նույնիսկ գերհերոսները, որ բացարձակ անկախ են, եկեք մեր անկախությունը բաժանենք տարբեր գերտերությունների միջև։ Այսինքն G20-ը ներկայացնող գերտերությունների մեջ բաժանենք եւ ըստ այդմ վարենք հավասարակշռված քաղաքականություն։ Եթե մի երկրում մի քաղաքական ուժ գտնում է, որ ինքը իր անկախությունը պիտի կիսի այլ ուժերի հետ, ես ասելու բան չունեմ։ Դա ոչ միայն ելայթացման, ինքը ընդհանուր աշխարհին ստրկության հայտ է ներկայացնում։ Ոչ թե ստրկացնելու, որոնք իրենք սիրում են ներսում դա անեն, այլ ստրկության հայտ է։ Եկեք մեզ տիրություն արեք։ Հայաստանի Հանրապետությունը այսօրվա դրությամբ աշխարհին ներկայանում է որպես անգլուխ պետություն։ Ինչու՞, որովհետև ունենք մենք Հայաստանի Հանրապետության նախագահ, որը սահմանադրությամբ հանդիսանում է պետության գլուխը, բայց իր տեղը զիջում է ունենք Նիկոլ Փաշինյանին, Ալիևին Դավոսում շնորհակալություն հայտնելու ժամանակ ասում է մեր երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանը նույնպես այս խաղաղության օրակարգին նպաստել է, այսինքն նախագահը իր լիազորությունները զիջում է, գլխավոր դատախազը իր լիազորությունները զիջում է, ներքին գործերի արդարադատության եւ մնացած բոլոր նախարարությունները իրենց լիազորությունները զիջել են։ Ավելին, այդ ամբողջ պետական համակարգի նախարարների բոլորի լիազորությունները սեփականաշնորհելով հանդերձ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ կառավարությունը ես եմ։ Իսկ համանadrության ինքը ընդհանրապես կառավարության մի մասն է, ինչպես փոխվարչապետները եւ նախարարները։ Շատ լավ, շնորհակալություն պարոն Սավգուլյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, զրուցում էինք ՀԱՅԱՔՎ վարչության անդամ Արեգ Սավգուլյանի հետ։